տարիներ առաջ մենք հիմնել ենք Կրթօջախի պատվավոր անդամ հուշամեդան, որով պարգևատրվում են կրթության, գրականության, արվեստի, առհասարակ մշակույթի մեր դպրոցի նվիրյալ անձին և ամեն մշակույթի տոնին մեկ, երկու կամ մի քանի հոգու մենք պարգևատրվում ենք դրանով ցույց տալով մեր հարգանքը այդ մտավորականի նկատմամբ։ Այսօր մանկավարժական խորհրդի որոշմամբ մենք Կրթօջախի պատվավոր անդամ ենք ընդունում Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետ Իգին Գայանե Սողոմոնյանը։ Եվ քանի որ ինքը չկա հարգելի պատճառով, մենք կխնդրենք Իգին Աճուրյանին, որպեսզի բեմ բարձրանա և ստանա, ինչու՞ չէ, Իգին Աճուրյան, համեցեք։ Մեդալը ես ցույց տամ, բավականին օրիգինալ է, որտեղ Յավորովի դիմանկարն է և գրված է Յավորովի անվան դպրոցի Կրթօջախի պատվավոր անդամ, ինչպես հայերեն, այնպես էլ բուլղարերեն լեզուներով, համեցեք Իգին Աճուրյանին։ Այո,